Համեցեք, պարոն Գալչյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Պարոն Ավագյան, նախագիծը նախապես միասին քննարկել ենք եւ սա մեր ընդհանուր համակարգային բարեփոխումների եւ դրա շրջանակում արտոնություններ տրամադրելու տրամաբանության մեջ է մտնում։ Իհարկե նախագծում տեսա, որ տվյալներ շատ մանրամասն չկան, բայց նախնական քննարկում եղել այդ մասով։ Եվ նաև հաշվի առնելով, որ հիմա այս նախագիծն ենք ընդունում, որը ըստ էության հանրային տրանսպորտին ա վերաբերվում, ուզում եմ հայտարարել, որ հաջորդ հարցը, որը որ նույնպես լինելու է հանրային տրանսպորտի մասին եւ արդեն մի քանի անգամ արդեն տարուց ավել էս դահլիճում քննարկվում է, եւ նաև վերջերս մոտ 80,000 քաղաքացու ստորագրության հիմքով նաև այստեղ քննարկվեց, մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը եւ մենք այլևս գտնում ենք, որ տվյալ հարցը արդիական չէ քննարկելու նաև այս ֆորմատով եւ մենք քաղաքացիական պայմանագիր եւ հանրապետություն խմբակցությունները իր ամբողջ կազմով չի մասնակցի հաջորդ հարցի քննարկմանը։ Շնորհակալություն։